Արտաքին գործերի նախարարի ամերիկյան այցի մասին երկօրյա լռությունից հետո մամուլում հայտնվել են նրա հանդիպումների վերաբերյալ առաջին հաղորդագրությունները։ Արարատ Միրզոյանը հանդիպել է Լիտվայի, Լեհաստանի, Սլովենիայի, Ավստրիայի, Ֆրանսիայի, Նիկարագուայի, Հունաստանի և Սերբիայի արտաքին գործերի նախարարների հետ։ Իր պաշտոնակիցների հետ զրույցում շեշտել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսման կարևորությունը, ինչը հավանաբար ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում Հայաստանի գլխավոր մեսիջն է լինելու։ Միրզոյանը պատրաստվում է հանդիպել նաև ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հետ։